Շարունակում ենք ծրագիրը եւ հիմա ժամանակն է արդեն նորություններից անցնել նորությունների վերլուծության, այդ իսկ պատճառով արդեն այստեղ է մեր քաղաքական մեկնաբան Արմեն Չիբուշյանը, բարի երեկո Արմեն։ Բարի երեկո։ Երկու թեմա կա, որ կարծում եմ այսօր խոսենք, մեկը Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները ընտրությունների մոտենալու ֆոնին եւ շատ կարեւոր պարոն Պուտինի այցը Չինաստան, շատ կարճ ժամանակ անց բանի Միացյալ Նահանգների նախագահի այցելությունից։ Այո։ Եթե դեմ չես սկսենք Հայաստան-Ռուսաստանից, ուրեմն Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Սերգեյ Շոյգուն հետևյալ հայտարարությունն է արել. Հայաստանի ղեկավարությունը վերջերս քայլեր է ձեռնարկում, որոնք անհամատեղելի են Ռուսաստանի հետ դաշնակցային հարաբերությունների ոգուն։ Եվ իհարկե շարունակել հիմա չեմ, բայց հիմնական այս հոգով ասում էլի։ Արմեն, պետք է ենթադրել բնականաբար, որ ինչքան օրերը մոտենում են ընտրությունները, այնքան իրենց բան հարցակում ինտենսիվանում է, չէ՞, ավելի խտանում եւ ավելի ինտենսիվ է դառնում իրենց հարցակումները եւ դեռ 2 շաբաթ ունեն, բայց սա արդեն առաջի քայլերից է, որ ակնհայտորեն Զախարովան էլ ասեց, որ եթե չեմ սխալվում, գազով էլ էր սպառնացել, բենզինով էլ էր սպառնացել։ Այնտեղ տարբեր մարդիկ, իսկ Զախարովան ուղակի ասում էր, որ մենք Փաշինյանին ենք հալածում, ինքն էր ժողովրդին հալածում, դա ցինիկություն է եւ այլն, շատ sense սարսեր մակարդակի բաներով էլի։ Այսինքն դուք ռուսներից բարձր մակարդակի եք սպասում։ Իսկապես էլի, ասում է սա, ասում է ցինիզմ, ով է խոսում են էլ Ռուսաստանի մեդի բան էլի։ Մի պետություն, որը կողքի երկրի ընդ որում հարևան երկրի ցեղասպանական պատերազմը իրականացնում, գնացել է Սի Ցզինպինի մոտ նստել խաղաղությունից է խոսում, միջազգային իրավունքից են խոսում, այսինքն դրանցից ինչ պետք է սպասել։ Տեսեք, ենթադրում եմ, որ իրենք, ես այստեղ մի լուր կարդացի, իսկ կարծեմ, թե ինչ-որ տեղեկություն կա, որ Լավրովը կարող է այցելել Հայաստան, որքան հասկանում եմ։ Ես չեմ ասել։ Այո, ես էլ հələ վստահ չեմ, բայց կարծես այստեղ միտեղ աչքոսն կա, բայց էականը դա չի, տեսեք, սպառնացին, որ մայիսի 28-ին Ղազախստանում տեղի ունեցող ԵԱՏՄ գագաթնաժողովում կքննարկեն Հայաստանի հարցը։ Հիմա զուգահեռաբար կներես, այդտեղ որ քննարկում ինչ մաքսիմում չպետք է վտարեն կազմակերպությունը։ Հա, բայց այդ չի ուրիշ ինչ պետք է քննարկեն։ Դա, ոչ ման, հենց այդ եմ ասում, ուշադրություն դարձրեք ինչա կատարվում։ Մինչև ընտրությունների ավարտը, տեսեք Պուտինը կանչեց Փաշինյանին, իրենք ուզում են ստանալ այնպիսի զիջումներ, որպեսզի դրանից հետո այսպես հանգիստ նստեն իմանան, որ Հայաստանը, այսինքն իրենք ուզում են, որ հիմա Հայաստանը հրաժարվի, ընդհանրապես հրաժարվի եվրոպական ճանապարհից։ Ենթադրում եմ, որ իրենք անգամ կբավարարվեն, եթե Փաշինյանը այդպիսի բան հայտարարի, որ մենք հասկացանք, ոնց որ Սերժ Սարգսյանի օրոքարեցին։ Այսինքն իրենք հասկանում են, որ ընտրություններից հետո շատ ավելի բարդ կլինի։ Տեսեք, նորից եմ կրկնում, իրանական ճգնաժամից հետո, իսկ եթե հանկարծ Իրանում իշխանություն փոխվեց եւ Ամերիկայի հետ հարաբերությունները պարզեցին, օրինակ, պատկերացրեք, եթե հանվի իրանական էներգակիրների, կլինի կես տարվա ընթացքում, կլինի մի տարվա ընթացքում, էական չի։ Եթե ինչ-որ մի օր մի բան պիտի պայմանավորվեն, չէ՞, եթե հատկապես դա եղավ առաջիկայում, հանվեց էներգակիրների վաճառքի վրայի պատժամիջոցները, Հայաստանը կարող արդեն օֆիցիալ Իրանից գնի էներգակիրները։ Եվ սա գազել, նավթել, կարող են լրացուցիչ խողովակաշարել, կառուցել, որը ռուսների դեպ թույլ չտվեցին եւ այլն։ Նեղ կառուցեցին, որ շատ մեծ քանակով չկարողանան։ Հիմա էլի այսինքն մեծ հաշվով նեղ կկառուցեն, լայն կկառուցեն, մեզ համար ինչ է հիմա կարևոր, հա, լայնը լավ այն առումով, որ կարող է հետագայում տրանզիտ դառնա, բայց եթե նորմալ իշխանություն լինի, ոչ թե այս տերորիստների իշխանությունը, սա կարևոր է հասկանալ։ Երկրորդ հանգամանքը, այսինքն ես նշել եմ, որ Թուրքմենստանից տարբերակ կա։ Եվ այդ պարագայում նույն ես վստահ եմ, որ դա առաջարկել են արևմուտքից, դու չես խախտում սանկցիաները, դու Թուրքմենստանին փող ես վճարում, Թուրքմենստանը X քանակությամբ գազ տալիս է Իրանին, Իրանը այդ X քանակությամբ գազը տալիս է, իրականում դու փողը տալիս ես Թուրքմենստանին, բայց ստանում ես Իրանին։ Այո, դա swap համակարգ է կոչվում, շատ ընդունված տարբերակ է եւ դա էլ կարելի է անել։ Հարցը հետեւյալն է, իրանց հիստերիան կապված է նրան, որ իրենք շատ լավ հասկանում են, որ այդ տարբերակները կա։ Եվ բացի դրանից մեծ հաշվով առանց էներգակիրների Հայաստանը չի մնա, որտեղ կա Վրաստանով սև ծովով տարբերակով, ասենք եւ այլն։ Մի քիչ ավելի գուցե ավելի թանկ գնով, բայց այդ գազը, այդ էներգակիրները ներմուծել։ Բենզինի տարբերակով են սպառնում հիմա Հայաստան, նույն ասենք այս վերջերս հայտարարել, այսինքն հա հեղուկ գազել բերում են Իրանից, այս վերջերս հայտարարած, եթե չեմ սխալվում, Պապոյաններ։ Այսինքն տեսեք, մեծ հաշվով մի քիչ աշխատանք, մի քիչ ժամանակ, այս ամեն ինչը կարելի է փոխհատուցել։ Ատոմակայանի հետ կա
կապված չէ, մեզ սպառնում են, ով է ատոմակայանը եւ այլն։ Ատոմակայանը Ուկրաինայում ո՞վ ատոմակայանը սպասարկում։ Կարող է ռուս մասնագետներ են գալիս ուկրաինական, չէ՞ որ սովետական ատոմակայան դրա։ Իհարկե մասնագետ։ Ամերիկյան Westinghouse ընկերություն կա, որը մասնագիտացած զբաղվում է սովետական ատոմակայանների սպասարկմամբ, ավելին ասեմ ձեզ, ինքը ունի հնարավորություններ ժամանակավոր եւ ռուսական ուրանով աշխատացնում, իսկ որոշ ժամանակ հետո փոխում է ամերիկյան ուրանի տարբերակին։ Եվ տարիներ շարունակ Westinghouse-ը այդ հարցով զբաղվում է, ավելին ասեմ, Westinghouse-ը նախորդ տարիներին եկել էր Հայաստան եւ առաջարկել էր։ Իրանց հիստերիան կապված է նրա հետ, որ իրանք թուլանում են եւ իրանք հասկանում են, որ գնալով ավելի դժվար է լինելու մնալ Կովկասում եւ դրա համար հիմա իրանք ուզում են վերջնական, այսինքն ընտրություններից առաջ քանի կա շանտաժի էլեմենտ, ստանալ իրենց ուզածը։ Հաջորդ մասում խոսենք։ Հիմա գովաստ վերադառնանք ու շարունակենք զրույցը։ Խորհրդային Հայաստանի ամենաաղրկահարույց կողոպուտը, հանդգնություն, որը խեղեց ճակատագրեր, հարցեր, որոնք մնացին անպատասխան, անձրևանոց, ֆիլմ իրական պատմության մասին, հետապնդում, գաղտնիքներ, ֆիլմի ցուցադրությունը AGBU դահլիճում, տոմսերը ամրագրելու համար այցելեք armticket.com կայք։ Ֆիլմի ցուցադրման հովանավոր Vivaldi Catering։ Շարունակում ենք ծրագիրը եւ զրույցը վերլուծաբան Արմեն Չիբուրչյանի հետ։ Արմեն, այդ թեմայից ավելացնելու բան ես Ռուս-Հայաստան։ Եվ այո, եւ հիմա արդեն իրենք նաեւ տնտեսական ճնշումներ են գործադրում։ Ռոսեխոլնազորն է փորձում հայկական ընկերությունները ստուգումներ իրականացնել ծաղիկի եւ հետ կապված նորից արեցին, գիտեք, անդադ ֆուրերն էին կանգնացնում ճանապարհին եւ այլն։ Այստեղ շատ կարեւոր է, տեսեք, իրենք մի բան են շատ լավ հասկանում։ Մի նյուանս էլ, որ Հայաստանը, երբ որ հիմա արագ փոխի դիրքորոշումը, ընդհանրապես անվստահելի կդառնա ուրեմն միջազգային գործընկերների համար։ Եվ իրանց պետքա վարկաբեկել այս պահին միջև վերջ եւ ցույց տալ, որ Հայաստանի վրա հույս դնել չի կարելի։ Եվ ի դեպ ասեմ, իրենք իրենց այս պահվածքով նաեւ լավություն են անում Ադրբեջանին, որ անդադ միջազգային գործընկերներին մեր փորձում է ցույց տալ, որ Հայաստանը վստահելի չի։ Եվ եկել երկրորդ տարբերակը, իմացեք, սրանից հետո սրա նաև հետևում թրիպի հարցն է, որը իրենք փորձում են չեղարկել եւ անցնել 9 նոյեմբերի 9-ի 9-րդ կետին։ Կանք Պուտինի այցին Չինաստան, այո, բավական արագ էր, չէ՞, Համլետի մեջ ասում է թաղումն ու հարսանիքը շատ մոտ էին իրար, մեկին ճանապարհած ընդունեց մեկին։ Սա արդեն կարծիքով խոսում է Չինաստանի նոր դիրքեր գրավելու մասին քաղաքական իմաստով եւ գիտեք ինչ տպավորություն Արմեն, որ Ռուսաստանը խրված է ճահիճի պես պատերազմում Ուկրաինայում, Չինաստանի պետքություն ունի, հիմա Միացյալ Նահանգներն է Իրանի պատերազմը ճահճացել եւ ելի կարծես իր բան ունի, կարիք ունի եւ բոլոր հիմա ճանապարհներ Հռոմի փոխարեն Պեկին են տանում կարծես։ Տեսեք, շատ ճիշտ դիտարկում արեցիք, միանշանակ համաձայն եմ, դա մեսիջ էր, ըստ էության Միացյալ Նահանգների աշխարհի հզոր տնտեսական եւ միջուկային տերությունն է, Ռուսաստանը համարվում է իբր ամենաշատ միջուկային մարտագլխիկ ունեցող, բայց բազմիցս անդրադարձել ենք, նախ սկսենք հարցը նրանից ընդհանրապես ինչ վիճակում է իրենց միջուկային Ինչքան է սուտ խոսում իհարկե ծախսերը եւ այդ մարտագլխիկների վիճակը, որոնք ահռելի սարսափելի ծախսեր են ենթադրում, անգամ ես չեմ զարմանա, որ պարզվի, որ իրանք հիմա միջուկային բան են, չէ՞, անցկացնում Բելարուսի հետ միասին փորձարկում։ Իրանք անվանում են դա միջազգային։ Դա այնպես չի, որ դա տարեկան է, բայց այն, որ իրանք այնքան ճարահացյալ են նորից այդ միջուկային սպառնալիքն են ուզում ցույց տան եւ այլն, բայց նորից եմ ասում, իրանք միջուկային արդյունաբերությունը սերտ կապված էր Ուկրաինայի հետ։ Սովետի ժամանակ այնպես էր կառուցած, որ այսինքն մի տեղ չէր, չէ՞, ամեն ինչը։ Հիմա մեծ բոլոր ձևերը մեկ զանգում չէ։ Այո, այսինքն մեծ հաշվով իրանց խնդիրը նաև այդ է, իրանց Ուկրաինայի վրա հարձակման, ասում եմ, փուջուրիկ պատճառներից մեկն էլ այդ ռազմարտությունաբերության այդ կարողությունները միավորելն էր, իհարկե գլխավոր քաղաքական նպատակը Կիևը վերցնելն էր, իսկ քաղաքական։ Բայց դրա տակ իրանք այսպես ասենք, օգուտներից մեկը նա էր, որ եւ այլն։ Հիմա դրա համար իրանք համար այդ Դոնբաս բանը առանձնապես բան չի տալու, իրանք մեծ հաշվով իրանք խնդիր ունեն, Ուկրաինան իրանք հասկանալ է, չէ՞, Ուկրաինացիությունը, ոնց է խոսել Հայաստանը, տեսակ։ Պուտինը լիդեպ խոստովանեց մի քանի օր առաջ, չէ՞, ասեց, բայց հիշում եք ինչի սկսեց Ուկրաինան։ Մոռացավ այդ 8 տարի Դոնբաս, այդ լկտի ստերն ու ռոպագանդան, որ տարածել էին։
Ուկրաինան ասեց Եվրամիություն էր ուզում գնար։ Հիշում եք, այսինքն ինքը դրանով խոստով անեց, որ այդ Դոնբաս 8 տարի այդ սաղ բաներ, այդ սաղ Սոլովյովների եւ բանի ուրեմն ռոպագանդայի արդյունքներ, որ հրաման էր եկել վերևից, որ պետքա ժողովրդին համոզել, որ ինչ-որ ռուսների են այնտեղ ճնշում։ Այն դեպքում, որ բոլորը արդեն հասկացել են, բոլոր գիտակից մարդիկ, ուսումնասիրող մարդիկ տեսել են, որ դա դիվերսիա էր, օգտվելով ռուսը ուկրաինական պետությունը այդ պահին փոփոխությունների շրջանում էր եւ իրանք ժողովուրդը դուրս էր եկել իշխանության դեմ, իրանք ուղղակի զորք մտցրեցին կանաչ մարդուկների տեսքով Դոնբաս, Ղրիմը վերցրեցին եւ այսպես։ Հիմա ինչի մասին է խոսքը, տեսեք, Պուտինը պարկում է Սիի տակ եւ շատ լուրջ, հիմնական խնդիրը Սիբիրի երկու կամ Սիբիրի ուժը, այսպես թարգմանենք, երկու գազատարի կառուցումներ, որովհետև Գազպրոմը ծայրահեղ ծանր վիճակում է, եւ ակնկալել, որ եվրոպացիները այս ամենից հետո նորից կախվածության մեջ կընկնեն ռուսական գազից համենայն դեպս այդ աստիճանի այսպես միամտություն է, իրենք արդեն դիվերսիֆիկացրել են եւ ես չեմ կարծում, որ իրենք հետ են գնալու եւ ինքը հասկանում է, որ պետքա էներգակիրների մասով, ասենք հատկապես գազային ոլորտը փրկել, իհարկե նավթայինի հարցով էլ իրանք կուզենան այսպես ավելի շատ մատակարարել, բայց Չինաստանը ունի խնդիր։ Չինաստանը միշտ դիվերսիֆիկացված է պահում։ Դա արդեն ասել ենք բազմիցս, որ ինքը չի ուզում մի երկրից չափազանց մեծ կախվածություն ունենա։ Ուրեմն ամեն անգամ այս հարցով գնում են չինացիներին խնդրելու, ամեն անգամ չինացիները ասում են կներեք ժամանակը չի, այս կողմ չի, իրանք ասում են ամեն ինչ արդեն 10 տարի է ամեն ինչ համաձայնեցված է, բայց Սի Ցզինպին չի կնքում։ Ուրեմն երկու կարևոր բան, Սի Ցզինպինը այս անգամ էլ չկնքեց ոչ մի բան, այդ իրանց համար ամենակարևոր հարցն է։ Եվ մի ինչ-որ 40 պայմանագրեր են կնքի, որոնք իրականում բոլորը շատ մեծ բաների մասին չեն եւ միակ բանի մասին են, ոնց է Ռուսաստանը ավելի շատ պարկում Չինաստանի տակ, ավելի մեծացնում կախվածությունը։ Իսկ Սիբիրի հետ կապված որոշ մասնագետներ ենթադրում են եւ ճիշտ են կարծում ենթադրում, որ Սի Ցզինպինը սպասում է այնքան թուլանա Պուտինը, այն աստիճանի ճարահայցալ դառնա, որ այն աստիճանի ջրի գնով գործարք կնքի, հասկանում եք, եւ մի բան էլ, որ ինչը ցույց է տալու, որ խորացնում է, որքան հասկանում եմ, փորձում են երկրորդ երկաթգիծը Չինաստանից կառուցել, այսինքն որպեսզի լոգիստիկայի կարողությունները, լոգիստիկ թևը, ասենք, ավելի մեծացնեն եւ ավելի շատ կարողանան Ռուսաստանից տրկացնել, երկրորդ ուրեմն երկաթգիծն են կառուցում, որքան հասկանում եմ մտադրություն կա Չինաստանից, ինչը միայն մի բանի մասին է, որ Ռուսաստանը այդպես խորը Չինաստանի վասալն է դառնում, այդպես է արդեն ուղիղ կախվածություն։ Իհարկե։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Այսքանը այսօրվա համար հանդիպենք վաղը, միշտ տեսություն։ Հաջողություն։